Հայտարարությունները, որոնք հնչում են Ադրբեջանի պաշտոնատար անձանց կողմից, պետք է քննարկել ՀԱՊԿ-ի ձևաչափում, վարչապետը ընդունել է ՀԱՊԿ-ի անդամ երկրների անվտանգության խորհրդերի քարտուղարների կոմիտեի նիստի մասնակիցներին։ Ստորագրվել են մի շարք փաստաթղթեր, Երևանում անցկացվել է ՀԱՊԿ-ի անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի հերթական նիստը։ Հակամարտության գոտում գտնվել Արցախի ժողովրդին չի կարող զրկել համընդհանուր հիմնարար իրավունքներից Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարի և Հայաստանի արտաքին գործերի նախարարի հայտարարությունները։ Մարտական դիրքերի կահավորման ինժեներական և տեխնիկական նոր լուծումներ պաշտպանության նախարարը այցելել է հարավ-արևմտյան սահմանագոտի։ Սուբվենցիոն նոր ծրագրեր մարզերում գործադիրը գումարներ է հատկացրել նաև տարածքային կառավարման և ենթակառուցվածքների ու կրթության գիտության մշակույթի սպորտի նախարարություններին, տեղի ունեցել կառավարության հերթական նիստը։ Ովքեր կպայքարեն Թուրքիայի նախագահական ընտրություններում երկրի ղեկավարի պաշտոնի համար, մանրամասներ կներկայացնի Արտյոմ Երկանյանը։ Եվրահանձնաժողովը պաշտոնապես որոշել է Ուկրաինային դրամադրել Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ, ռազմական գործողությունները Ուկրաինայում շարունակվում են։ Հայաստան Մեծ Բրիտանիա դիվանագիտական հարաբերությունների 30 տարի հեռանկարի տաղավարում Քրիստինե Ալագուլյանի զրույցը Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության աշտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերի հետ։ Բարի երեկո, դուք դիտում եք Հորիզոնան։ Վարչապետ Փաշինյանը ընդունել է ՀԱՊԿ-ի անդամ երկրների անվտանգության խորհրդների քարտուղարների կոմիտեի նիստի մասնակիցներին, նրանց հետ քննարկել է կազմակերպության օրակարգին և գործունեությանը վերաբերող հարցեր։ Մտքեր են փոխանակվել տարածաշրջանային և միջազգային անվտանգության մարտահրավերների շուրջ։ Повышение эффективности ОДКБ ՀԱՊԿ-ի արդյունավետության բարձրացումը մեր նախագահության կարևորագույն առաջնահերթություններից է եւ մենք կարծել ու կարծում ենք որ պետք է լավարկել կոնկրետ իրավիճակներին արագ եւ ճգնաժամային արձագանքման մեխանիզմները ինչու եմ այս մասին խոսում դու գիտեք որ դեռևս նախորդ տարի մայիս ամսին ադրբեջանի զինվաճուժերը ներխուժեցին մեր տարածք եւ այդ կապակցությամբ մենք դիմեցինք ՀԱՊԿ-ին ես բազմիցս այդ մասին խոսել եմ եւ որպես նախագահ ցանկանում եմ ընդգծել որ այդ հարցը պետք է քննարկել ինչպես հարկն է ինչու որովհետեւ տեսնում ենք որ ադրբեջանի կողմից ագրեսիվ հայտարարությունները շարունակվում են եւ մենք այս հարցը պետք է քննարկենք հատկապես հաշվի առնելով որ Հայաստանը դիմել է ՀԱՊԿ-ին, քանի որ դա եւ մեզ եւ կազմակերպության համար շատ սկզբունքային հարց է։ Ես ցանկանում եմ նշել նաեւ հետեւյալը. Մեր տարածք ադրբեջանական զորքերի ներխուժումից հետո որոշ մեկնաբանություններ եղան առային, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չկա սահմանագծված եւ սահմանազատված սահման։ Անկեղծ ասած, սա բավական վտանգավոր ձևակերպում է, քանի որ ահա մենք ասում ենք հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության պատասխանատվության գոտի։ Եթե մենք ասում ենք, որ պետք է հաշվի առնվեն այն սահմանները, որոնցով իրականացվել են դեմարկացիա եւ դելիմիտացիայի գործընթացները, դա կարող է լղոզել ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտի հասկացությունը, քանի որ հարց է ցակում, իսկ որտեղ է սկսվում ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտին եւ որտեղ է ավարտվում ՀԱՊԿ-ի պատասխանատվության գոտին։ Մեր դիրքորոշումն այն է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև գոյություն ունի կոնկրետ սահման, քանի որ 1991 թվականին, երբ ստեղծվել է անկախ պետությունների համագործակցությունը, ստորագրվել է միջպետական համաձայնագիր, որում հստակ գրված է, սահմանված է, որ երկրները փոխադարձաբար ճանաչում են միմյանց միջև գոյություն ունեցող սահմանները։ Այստեղ նկատի են առնվում խորհրդային միության ժամանակաշրջանի վարչական սահմանները եւ ես կարծում եմ որ մենք պետք է այս ելակետն ունենանք։ Այս իրավիճակի հակառակ մեկնաբանությունը կարծում եմ կնվազեցնի ՀԱՊԿ-ի արդյունավետությունը։ Հուսով եմ որ այս հանդիպման եւ ձերնիստի ընթացքում նշված նյուանսները նույնպես կքննարկվեն։ Վերջերս Մոսկվայում երբ տեղի ունեցավ ՀԱՊԿ-ի ոչ պաշտոնական գագաթաժողովը ես բարձրացրել եմ այս հարցը։ Մենք քննարկում ենք սկսել եւ ցանկանում եմ եւս մեկ անգամ որպես նախագահ հանձնարարել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարին մեր կանոնադրական փաստաթղթերին համապատասխան կազմակերպել այս հարցը, քանի որ հիմա իրավիճակը մեր տարածաշրջանում կարելի է ասել կայուն լարված է, բայց այն հայտարարությունները, որոնք հնչում են Ադրբեջանի պաշտոնատար անձանց կողմից, պետք է նախազգուշացնող լինեն եւ կարծում եմ, որ այս հարցը պետք է քննարկենք ՀԱՊԿ-ի ձևաչափում։ Обсудить в формате ОДКБ։ Երևանում անցկացվել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անվտանգության խորհրդի քարտուղարների կոմիտեի հերթական նիստը քննարկումների արդյունքներով ստորագրվել են մի շարք փաստաթղթեր։ Նիստից հետո Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը եւ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը հանդես են եկել հայտարարությամբ։
Այս նիստը նշանակալի է նրանով, որ մի կողմից ընթացիկ տարին ՀՊԿ-ի համար հոբելյանական է։ Մենք նշում ենք ՀՊԿ պայմանագրի ստորագրման 30 և կազմակերպության ստեղծման 20-ամյակը։ Մյուս կողմից այն անցեկացվում ՀՊԿ-ի ազդեցության գոտում և աշխարհում աջող անվտանգային մարտահրավերների ու սպառնալիքների ֆոնին։ Բնականաբար այդ իրողությունը պահանջում է ժամանակին ձեռնարկված արդյունավետ միջոցներ, ուղղված այդ մարտահրավերների չեզոքացմանը և ՀՊԿ անդամների անվտանգության ապահովմանը։ Այդ տեսանկյունից մենք հատուկ ուշադրություն ենք դարձրել ՀՊԿ ազդեցության գոտում ստեղծված իրավիճակին, ինչպես նաև ահաբեկչության դեմ պայքարին։ ՀՊԿ համակարգում համատեղ կառավարման մարմինների ուժերի և ֆինանսների ձևավորման ու պատրաստման այդ կառույցի ռազմական բաղադրիչի հզորացման հարցերին։ Նիստի ընթացքում ստորագրվել են մի շարք փաստաթղթեր։ Նիստի ընթացքում մենք գնահատական ենք տվել աշխարհում և ՀԱՊԿ ազդեցության գոտում ստեղծված ռազմաքաղաքական իրավիճակին։ Ցավոք պետք է արձանագրենք համաշխարհային անվտանգության համակարգի ճգնաժամը։ Տասնամյակներով մշակված պայմանավորվածությունները փաստացի դադարում են գործել, իսկ վստահությունը հիմնական դերակատարների միջև հասնում է ճգնաժամային նիշի։ ՀԱՊԿ-ի սկզբունքային դիրքորոշումը, որն այսօր շեշտվել է ելույթների ընթացքում, մնում է անփոփոխ։ Մենք համոզված ենք, որ բոլոր արկա հակասությունները պետք է քաղաքական հանգուցալուծում ստանան և կոչ են կանում բոլոր այն ուժերին, որոնք պայմանավորում են միջազգային անվտանգությունը։ Անվտանգության ապահովման գլխավոր գործիքներից մեկը ՀԱՊԿ-ի ուժերի և միջոցների ավելացումն է, ինչպես նաև իրավապահ համակարգերի հետ սերտ համագործակցությունը։ Հաշվի առնելով մեր պետությունների անվտանգային մարտահրավերներին և առկա սպառնալիքներին արագարձագանքելու անհրաժեշտությունը, ՀԱՊԿ-ի քարտուղարությունը նախապատրաստում է իրավական ակտերի փաթեթ՝ ուղղված ճգնաժամային արձագանքման համակարգի կատարելագործմանը, որը նախատեսում ենք ներկայացնել կանոնադրական խորհրդի աշնանային հանդիպմանը։ Տեղեկատվական և տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտներում աջող մարտահրավերների և սպառնալիքների պայմաններում կազմակերպության բոլոր պետությունների համար կարևոր է տեղեկատվական ենթակառուցվածքների անվտանգության ապահովումը։ Իհարկե, ամենակարևոր առաջնահերթությունը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում հանցագործության դեմ ակտիվ հարձակողական պայքարն է։ Այսպիսով, հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, մենք պետք է լուրջ խնդիրներ իրագործենք ամրապնդելու մեր կազմակերպության համապարփակ ներուժը, շարունակելու աշխատանքը միջազգային ասպարեզում ՀԱՊԿ-ի հեղինակության բարձրացման ուղղությամբ։ Պաշտոնական այցով Հայաստանում գտնվող Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչին արտաքին գործերի նախարարությունում ընդունել է Արարատ Միրզոյան, հանդիպումից հետո կողմերը հանդես են եկել մամուլի համար հայտարարություններով։ Այսօր տիկին գլխավոր քարտուղարի հետ գոհունակություն ենք հայտնել ներկայումս իրականացվող ծրագրի շրջանակներում արձանագրված հաջողությունների կապակցությամբ և ցանկանում եմ ուրախությամբ տեղեկացնել, որ երկու ստեպ պատրաստակամություն ենք հայտնել շարունակելու այդ ձևաչափով համագործակցությունը, ձևավորելով նոր 2023-26 թվականների գործողության ծրագիրը։ Իմ կողմից առանձնահատուկ շեշտվել է այն փաստը, որ 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ուժի կիրառմամբ լուծելու փորձ կատարելով, ինչպես նաև Հայաստանի ինքնիշխան տարածք ներխուժելով, Ադրբեջանը կոպտորեն խախտել է Եվրոպայի խորհրդին անդամակցությամբ իր իսկ ստանձնած պարտավորությունները, և այս հանգամանքը պետք է համարժեք արձագանք գտնի Եվրոպայի խորհրդի և անդամ երկրների կողմից։ Ես վերահաստատել եմ Հայաստանի Հանրապետության կառավարության պատրաստակամությունը ջանքեր գործադրելու տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատման ուղղությամբ։ Այս համատեքստում հիմնարար է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հասցեագրումը, որը կներառի Արցախի ժողովրդի անվտանգության և բոլոր իրավունքների ապահովման և Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնական որոշման առանցքային կետերը։ Հարգելի գործընկերներ, Արցախի ժողովուրդն ունի նույն իրավունքները, ինչ բոլորը, և հակամարտության գոտում գտնվելու հանգամանքն Արցախի հայրին չի կարող զրկել իրենց համընդհանուր հիմնարար իրավունքներից։ Արցախի դեմ սանձազերծված ագրեսիա հետևանքով մինչ օրս առկա են չլուծված հումանիտար խնդիրներ, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների վերադարձի և Արցախ մարդասիրական հասանելիության հարցերը, որոնց քաղաքականացումը անընդունելի է։ Նույն կերպ անընդունելի է նաև հայատյաց և ռազմատենչ հռետորաբանությունը, քաղաքացիական բնակչության ֆիզիկական և հոգեբանական ահաբեկումը։ Կարծում ենք, այս հումանիտար և մարդու իրավունքների վերաբերող հարցերում Եվրոպայի խորհուրդը, կազմակերպության համապատասխան մարմինները և ղեկավարները պետք է առավել հաստատակամ գտնվեն և հնարավոր բոլոր ջանքերը գործադրեն, որպեսզի հարգվեն մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից ընդունված միջանկյալ որոշումները, ԵԽԽՎ բանաձևերը, մարդու իրավունքների հանձնակատարի նոյեմբերի 8-ի հուշագրի դրույթները։ Ամփոփելով խոսքս, կրկին ողջունում եմ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարին
եւ նրան ուղեկցող պատվիրակության։ Վերջին 21 տարիների ընթացքում, ինչ Հայաստանն անդամակցել է Եվրոպայի խորհրդին, ձեր երկիրը դրսևորել է բարձր նվիրում համագործակցելու մեր կազմակերպության հետ։ Հուսով եմ, որ այս այցելությունն էլ ավելի կամրապնդի մեր երկխոսության եւ համագործակցության մակարդակը Հայաստանի եւ Եվրախորհրդի միջեւ։ Ինչ վերաբերում է հակամարտությանը, ինձ խրախուսում են մի շարք հանդիպումները վարչապետ Փաշինյանի եւ նախագահ Ալիևի միջեւ եւ դրանց առնչվող հայտարարությունները, ինչպես օրինակ սահմանազատման հանձնաժողովի աշխատանքին վերաբերող։ Մենք պետք է վստահության եւ հաշտեցման հասնենք, եւ այս բոլոր նախաձեռնություններն այս ուղղությամբ ողջունելի են եւ պետք է նշանակություն ստանան։ Այս իմաստով ես ուրախ եմ, որ Եվրախորհրդի հովանու ներքո մայիսի 16-ից 18-ը Վենետիկում տեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի քաղաքասարակությունների ներկայացուցիչների միջև առաջին վստահության միջոցների կառուցման հանդիպումը։ Մասնակիցները համաձայնեցին շարունակել երկխոսությունը եւ աշխատել հնարավոր փոխադարձ նախաձեռնությունների ուղղությամբ։ Ես շնորհակալ եմ Հայաստանի իշխանություններին այս նախաձեռնության օժանդակելու համար։ Ես անկեղծորեն ճաշակում եմ մեր արդեն իսկ շատ լավ համագործակցության այլ ավելի ուժեղացումը։ Արտաքին գործերի նախարարության մամուլի քարտուղար Վահան Հունանյան արձագանքել է 3 Բաքվում կայացած 9-րդ գլոբալ համաժողովի բացման ելույթում Ադրբեջանի նախագահի կողմից արած հայտարարություններին։ Ալիևը հայտարարել էր, թե իբր Հայաստանը հրաժարվում է Հայաստանի, Վրաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների երրակողմ հանդիպումից։ Մենք ոչ միայն չենք մերժել, այլև մշտապես դրական ենք արտահայտվել նման հանդիպման մասին, միաժամանակ նշելով, որ պետք է աշխատանք տանել հանդիպման արդյունավետությունը ապահովելու ուղղությամբ, նշել է արտգործնախարարության մամուլի քարտուղարը։ Պաշտպանության նախարար Պապիկյանը այցելել է հարավարևմտյան սահմանագոտի, ծանոթացել է առաջնագծի կահավորման և տեխնիկական միջոցներով հագեցման ուղղությամբ տարվող աշխատանքներին։ Նախարարին ներկայացվել են մարտական դիրքերի կահավորման ինժեներական և տեխնիկական նոր լուծումները, որոնք առավել անվտանգ են դարձնելու մարտական հերթապահությունը։ Տեղ է ունեցել կառավարության հերթական նիստը, օրակարգում ընդգրկված նախագծերով գործադիրը գումարներ է հատկացրել տարածքային կառավարման և ենթակառուցվածքների ու կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարություններին։ Առաջին դեպքում գումարը նախատեսված է սուբվենցիոն ծրագրերի, մյուս դեպքերում մարզիկների սպորտային նպաստի համար։ Կառավարությունը համաֆինանսավորման պետական բյուջեից 268.5 միլիոն դրամ կտրամադրի մարզպետարաններին, գումարը հատկացվելու է 18 բնակավայրերի 20 սուբվենցիոն ծրագրերի համար։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարի խոսքով, բացի սա, այս տարվա հունվարից սկսած արդեն 229 ծրագրի համար 5.6 միլիարդ դրամ տրամադրել են։ Նշված ծրագրային հայտերը հիմնականում ուղղված են համայնքներում կապիտալ ներդրումներին, մասնավորապես փողոցների, այգիների, պուրակների, խաղահրապարակների բարեկարգմանը, խմելու, կոյուղու, ոռոգման ջրագծերի կառուցմանն ու նորոգմանը և այսպես շարունակ։ Ընդհանուր կստացվի, որ արդեն 249 ծրագիր այս տարի հուլիսի 17-ի ներողություն հունիսի 17-ի դրությամբ ավարտում ենք եւ 5.9 միլիարդ դրամ հատկացնում ենք այս աշխատանքների համար։ Վարչապետը թվարկում է այն ծրագրերը, որոնք իրականացվել են այս գումարներով։ Նիկոլ Փաշինյանը անցած շաբաթ Արարատի մարզ կատարած այցի տպավորություններով է կիսվում, ասում է, դրական տպավորություններով եւ լիցքերով են վերադարձել մարզից եւ ծրագրում են բոլոր մարզեր նման այցեր կատարել։ Այս անգամ գյուղացիների հետ շփումների արդյունքում գաղափար է առաջացել սուբվենցիոն ծրագրերում ներառել նաեւ կաթիլային ոռոգման համար ջրային ավազանների կառուցումը։ Հնարավոր է, թե ոչ կառավարության ղեկավարը դեռ վստահ չէ, քննարկել է պետք։ Պետք է քննարկվի նաեւ գյուղական փողոցների սալարկման հարցը։ Չնայած ազդակներ են հասել, որ այդ ծրագիրն այդքան էլ լավը չէ, բայց Փաշինյանն ասում է, լինելով գյուղական բնակավայրերում, համոզվել է, որ գյուղերը ցեխից ազատելու միակ ճանապարհը գյուղական փողոցների սալարկումն է։ Արարատի մարզում, երբ որ հարթ ռելիեֆով գյուղեր կան, այնտեղ ասֆալտապատում իրականացնելը հնարավոր է եւ տրամաբանական է, բայց մենք ունենք գյուղեր շատ բարդ ռելիեֆով եւ այնտեղ ասֆալտ անել նշանակում ասֆալտ անել միջև հաջորդ ուժեղ անձրևը։ Բոլոր փողոցները ասֆալտապատելու ստուժում է նաև գյուղական կոլորիտը, կարծում է վարչապետը, հայտարարում է կառավարության մասնակցության չափաբաժինը փողոցների սալարկման սուբվենցիոն ծրագրերում պետք է մեծացնել։ Նիկոլ Փաշինյանը անդրադառնում է նաև նահատակների նվիրված հուշակոթողների ու հուշահամալիրների կառուցմանը։ Հիշեցնում է, նահատակների հիշատակին նվիրված այգի են կառուցում Երևանի Բուսաբանական այգու հարակից տարածքում։ Մեր տրամաբանությունն այն է, որ դա պետք է լինի մի տեղ, որտեղ մարդիկ գնան ընտանիքներով, ժամանակ անցկացնեն, երեխաները խաղան, վազվզեն, և դա
պետք է ընդգծի կյանքի տրամաբանությունը եւ ոչ թե մահվան տրամաբանությունը։ Նույն տրամաբանությունը պետք է լինի նաև մարզերում կառուցվող նման վայրերի ճարտարապետության հիմքում, կարծում է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը նկատում է, որ շատ համայնքների կենտրոններում կառուցված հուշակոթողների մոտով անցնելիս զգում են, որ մարդիկ իրենց երեխաներին չեն վերցնի եւ գնան այդտեղ զբոսնելու։ Մինչդեռ պետք է միջավայրն այնպիսին լինի, որ եւ նահատակների հիշատակը բարձր պահեն, եւ մարդիկ իրենց երեխաներին տանեն այնտեղ եւ կարողանան կյանքի տրամաբանությունը շեշտել։ Քանի որ ընդգծում է վարչապետը, մեր նահատակներն ընկել են, որ Հայաստանն ու Արցախը ապրեն, եւ կյանքի հաղթանակը պետք է լինի մեր հատակների հիշատակի նկատմամբ ամենամեծ հարգանքը։ Իսկ թե ինչ փուլում է բուսաբանական այգու հարակից տարածքում կյանքի պուրակի կառուցումը, վարչապետի աշխատակազմի ղեկավարն է մանրամասնում։ Արայք Հարությունյանի խոսքով նախագծման աշխատանքներն արդեն ավարտվել են։ Այգում նոր ոռոգման համակարգ է կառուցվելու եւ նոր խողովակաշար՝ մի քանի կիլոմետր երկարությամբ։ Այգու կառուցման համար կծախսվի 4.2 միլիարդ դրամ։ Այս պահին մենք մոտարպես մեկ ամիս, ամիս ու կես ժամանակահատվածում կունենանք նախագիծը վերջնական և մրցույթը կհայտարենք, իսկ շինարարությունը մոտ 3 տարի կտևի։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը գումար է հատկացվում նաև 2020 թվականին սկսված և 2021 թվականին չավարտված ճանապարհների հիմնանորոգման աշխատանքների նպատակով։ Գնել Սանոսյանի խոսքով գումարը նախատեսված է շուրջ 53 կիլոմետր ճանապարհի նորոգման աշխատանքներն ավարտելու համար։ Ճանապարհների թվում են նաև Դիլիջանի ոլորանները, վարչապետը նկատում է, այդտեղ ովանցնելիս տպավորություն է ստեղծվել, որ աշխատանքներն ավարտված են։ Նախարարը պարզաբանում է, աշխատանքն ավարտել են, բայց որակի հետ կապված կա խնդիր և շինարարը պետք է շտկի այն։ Հատկացվող գումարը կմնա նախարարության մոտ այնքան ժամանակ, մինչև շտկումները չկատարվեն։ Անորակ աշխատանք որևէ պարագայում չպետք է հանդուրժենք, հայտարարում է վարչապետն ու ընդգծում, որ այդ ընկերությունների նկատմամբ պետք է համապատասխան վերաբերմունք ձևավորել։ Ինչի պիտի որակի աշխատանքի որևէ պրոբլեմը լինի, ինչի որևէ պաշտոնյայի կաշառք են տվել, հատկատ են տվել, ինչի պիտի լինի օրինակ։ Ինչ նշանակում աշխատանքը գնանք իրականացնենք, պետությունը այդքան փող դնի, ռեսուրս ծախսի, վերջում պարզվի աշխատանքը որակել չի։ Ու այդ կազմակերպությունը ինքը ուղղակի պետք է ասի, հա դե որակյալ չի, բաներողությունը ինչի համար է, փողը տվեք կանանք, չի կարա տենց լինի։ Այն ժամանակ, որ սարքած ճանապարհը քանդվում էր, որ ասում ենք, ես ոնց է, դե ասում են, ստեղս ենք տալի, ստեղ ենք, ինչ անենք, մի շնեղացնում ենք, մի շպարակացնում ենք, ինչ չես ենք անում, այդ ռեժիմը պետք է վերջացնել։ Կառավարության նիստի վերջին որոշմամբ մարզիկները, մարզիչներն ու նրանց բժիշկները սպորտային նպաստ կստանան։ Նպաստ կհատկացվի օլիմպիական խաղերի, աշխարհի եւ եվրոպայի մրցանակակիրներին, օլիմպիական վարկանիշ ձեռք բերած աշխարհի առաջնությունների 4-ից 8-րդ տեղերը զբաղեցրած մարզիկներին, ինչպես նաեւ օլիմպիական մարզաձևերի հավաքական թիմերի մարզիչներին ու բժիշկներին։ Այդ նպատակով կառավարությունը նախարարությանը 338 միլիոն դրամ է հատկացնում։ Սպառված է նիստը ավարտված։ Վահագն Հակոբյան, Հորիզոն։ Հայտնի են դարձել Թուրքիայի նախագահական ընտրություններում երկրի ղեկավարի պաշտոնի համար գլխավոր թեկնածուները։ Միավորված ընդդիմություն Էրդողանի մրցակցի դերը պատրաստվում է հանձնել ժողովրդի հանրապետական կուսակցության առաջնորդին, գործող նախագահը մարտահրավերը ընդունել է։ Դեման շարունակենք Արտյոմ Երկանյանի հետ, Արտյոմ, սա արդեն վերջնական որոշում է։ Որքան հասկանում եմ, այո, թեև պաշտոնապես այն դեռ չի հաստատվել։ Ժողովրդի հանրապետական կուսակցության փոխնախագահ Սեյեդ Թորունը հայտարարել է, որ թեկնածու փնտրել պետք չէ, այն հայտնի է։ Դա ժողովրդի հանրապետականի առաջնորդ Քեմալ Քիլիչդարոğlu-ն է լինելու։ Էրդողանը այս շաբաթվա սկզբին է հաստատել նախագահի թեկնածու առաջադրվելու իր մտադրության մասին, ընդ որում հետաքրքիր է, որ արել է դա Իզմիր քաղաքում, որտեղից ընտրվել է խորհրդարանի պատգամավոր Քեմալ Քիլիչդարոğlu-ն։ Եվ դա պատահական չէ, այդպիսով եւս Էրդողանը ընդգծում է, որ հենց Քիլիչդարոğlu-ին է իր գլխավոր մրցակիցը համարում։ Հիշեցնեմ, նախագահական եւ խորհրդարանական ընտրությունները Թուրքիայում կայանալու են գալիք տարվա հունիսին։ Էրդողանի համար սա երրորդ նախագահական ընտրություններն են լինելու, իսկ մինչ այդ նա, քանի որ վարչապետ էր, արդեն մոտ 20 տարի է, ինչ երկրի ղեկավարն է։ Էրդողանը ներկայացնելու է ժողովրդական դաշինք կոչվող միավորումը, որը բացի իր ղեկավարած կուսակցությունից միավորում է նաև ազգայինական շարժման կուսակցությունը, իսկ Քիլիչդարոğlu-ն հավանաբար կառաջադրվի 6 կուսակցություն միավորող դաշինքից,
Այդ միավորումը շատ տարօրինակ սկզբունքով է ձևավորվել, քանի որ համախմբում է հակասական քաղաքական հայացքներ ունեցող գործիչների, բացի ժողովրդահանրապետականից, այդ դաշինքում է նաև լավ կուսակցությունը, իսլամիստական երջանկության կուսակցությունը, քեմալական արմատական պահպանողական դեմոկրատական կուսակցությունը, նաև լիբերալ հայացքներ ունեցող կուսակցությունների կան այնտեղ, եւ նաև Էրդողանի երկու նախկին թիմակիցների Ալի Բաբաջանի եւ Ահմեդ Դավութողլուի կուսակցությունները նույնպես այս դաշինքում են։ Ինչպես ասացի, պաշտոնապես դաշինքը դեռ չի հայտարարել տեխնացուի մասին, եւ եթե այս նախնական լուրերը հաստատվեն, փոքրինչ տարօրինակ կարող է թվալ համենայն դեպս սոցիոլոգների համար, քանի որ այլ երկու պոտենցիալ տեխնացուները, ում անունները նույնպես քննարկվում էին, ավելի մեծ վարկանիշ ունեն, քան Քլիչդարոգլուի վարկանիշը։ Սոցիոլոգները պնդում են, որ եթե երկրորդ փուլում Էրդողանի մրցակիցը լիներ Անկարայի ներկայիս քաղաքապետ Յաշար Մանսուրը, նա հաղթեր Էրդողանին 60-40 ձայների հարաբերակցությամբ, իսկ եթե Ստամբուլի քաղաքապետ Էկրեմ Իմամողլուն հաղթեր Էրդողանին 55-45 հարաբերակցությամբ։ Այն դեպքում, երբ Քլիչդարոգլուն սոցիոլոգական հարցումների արդյունքներով կարծես թե առայժմ համենայն դեպս Էրդողանին չի հաղթում, բայց ի տարբերություն Ստամբուլի եւ Անկարայի քաղաքապետերի, Քլիչդարոգլուն հենվում է կուսակցական կառույցների վրա, որոնք բավական ազդեցիկ են եւ կուսակցության վարկանիշը շարունակում է աճել։ Գուցե սա է նրա առավելությունը, եւ ընդհանրապես ինչ է հայտնի Քլիչդարոգլուի մասին։ Դե Քլիչդարոգլուն այսպես հմուտ, փորձառու պետական եւ կուսակցական գործիչ է, 73 տարեկան է, ծնվել է Դերսիմում, ուր ցեղասպանությունից առաջ շատ էին հայերը։ Նա ալևիական Քուրեյշան ցեղին է պատկանում եւ ինքը պնդում է, որ Մուհամեդ Մարքարեի ուղիղ ժառանգն է հանդիսանում։ Հետաքրքիր է, որ մոտ 10 տարի առաջ Թուրքիայում վաճառքի էր հանվել մի գիրք, որը շատ հետաքրքիր անվանում, վերնագիր ուներ։ Այն կոչվում էր Դերսիմցի Հայուհի Եմուշի որդի ինժիներ Քեմալը, բնական է Քլիչդարոգլուի մասին է։ Հեղինակը պնդում էր, որ Քլիչդարոգլուի արյան մեջ անգամ 1% թուրքական արյուն չկա, նա հետազոտություն է անցկացրել եւ պարզել է, թե իբր նրա հայրը քրդական զազաց հեղից է եղել, իսկ մայրը Դերսիմցի Հայուհի Եմուշն է եղել, որի ծնողները 1915-ին փրկվելու համար ալևիզմ են ընդունել։ Հետաքրքիր է, որ ինքը Քլիչդարոգլուն ոչ հերքել է, ոչ էլ հաստատել է այս տեղեկությունը։ Երբ լրագրողները նրան խնդրել էին մեկնաբանել, նա ասել էր բառացիորեն հետևյալը. «Իմ մայրը կարող էր լինել հայուհի, քրդուհի կամ հույն, իբ իմ սերը նրա նկատմամբ դրանից չէր փոխվի»։ Իսկ վստահ եմ, որ այս ընդրարշավի ժամանակ եւս Քլիչդարոգլուի էթնիկ ծագումը կրկին կկոկտագործեն նրա հակառակորդները նրան վարկաբեկելու նպատակով։ Արդյոմ ինձ կարող ենք արդեն վարկանիշների մասին խոսել։ Էրդողանի վարկանիշը շարունակում է պես բավական արագ տեմպերով իջնել։ Այժմ նրա պատրաստ են զայլ տալ հարցվածների ընդամենը 40%-ը, մինչդեռ 50%-ը վստահորեն հայտարարում են, որ դատապարտում են նրա կարած քաղաքականությունը եւ համաձայն չեն այդ քաղաքականության հետ։ Նրա ղեկավարած կուսակցության վարկանիշը էլ ավելի ցածր է։ 1 տարվա ընթացքում 38%-ից իջել է հասնելով 28%-ի։ Եվ դա զարմանալի չէ, եթե հաշվի առնենք այս բարեփոխումների տապալումը եւ այն, որ ինֆլյացիան Թուրքիայում հասել է 70%-ի, ընդ որում դուժել է ամենաշատը հենց միջին խավը, որը հանդիսանում է իշխող կուսակցության գլխավոր էլեկտորալ բազան, հա, եւ այս տնտեսական եւ սոցիալական ոլորտում ակնհայտ անհաջողությունները Էրդողանը փորձում է այսպես կոմպենսացնել արտաքին քաղաքական ակտիվ գործունեությամբ։ Դրանով է պայմանավորված Կիևի եւ Մոսկվայի միջև Էրդողանի միջնորդությունը, Ստոկհոլմի եւ Հելսինկիի նկատմամբ նրա այս պահանջները, տարօրինակ Աթենքի եւ Նիկոսիայի հասցեին հնչեցվող ագրեսիվ հայտարարությունները եւ Սիրիայում պատրաստվող նոր ռազմական օպերացիան։ Այսինքն կրկին ընտրություններից առաջ փորձում է շեղել ուշադրությունը սոցիալական եւ տնտեսական խնդիրներից, ստեղծել թշնամու կերպար, եւ սովորաբար Էրդողանին հաջողվում էր այս ամենի արդյունքում հաջողության հասնել։ Տեսնենք ինչպես կլինի այս անգամ։ Շնորհակալություն, Արտյոմ։
Եվրահանձնան ժողովը որոշել է Ուկրաինային տրամադրել Եվրամիության անդամակցության թեկնածուի կարգավիճակ։ Վերջնական որոշումը, սակայն, կկայացվի հունիսի 24-ին կայանալիք գագաթնան ժողովին անդամ բոլոր երկրների քվեարկության արդյունքներով։ Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը ասել է, որ այդ քայլը պահանջում է Մոսկվայի կողմից ավելի մեծ ուշադրություն, իսկ պաշտպանական քաղաքականությունը խստացնելու Եվրամիության մտադրությունների ֆոնին։ Սերգեյ Լավրովն էլ հանրադառնալով այս թեմային հայտարարել է, որ եթե Եվրամիությունը Ուկրաինային թեկնածուի կարգավիճակ տա, ապա կանտեսին նման կարգավիճակ տրամադրելու իր իսկ չափանիշները։ Եվրահանձնան ժողովը Ուկրաինայից բացի Եվրամիության թեկնածուի կարգավիճակ տրամադրել է նաև Մոլդովային։ Թվարկման այս հատվածում հեռանկարն է, գործընկերս Քրիստինե Ալագուլյանը զրուցել է Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերի հետ։ Դիտեք հարցազրույց, այն կտեղադրվի նաև մեր կայքում, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս բարի գիշեր։ Եթերում հեռանկարն է։ Հայաստանը նշում է տարբեր երկրների հետ դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը։ Այդ շրջանակում է նաև Միացյալ Թագավորությունը։ Եվ իմ զրուցակիցը այսօր Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերն է։ Your Excellency Mr. Ambassador, ձեր գերազանցություն պարոն դեսպան, բարի գալուստ Շանթ հեռուստաընկերություն։ Նորակալություն այս հարցազրույցին հրավիրելու համար։ Առաջին հարցը։ Մի քանի օր առաջ Բրիտանացի ժողովուրդը տոնում էր նորին մեծություն Թագուհու ծնունդն ու գահակալության Պլատինե Հոբելյանը։ Ինչ առանձնահատկություններ ունի այս իրադարձությունը։ Հունիսի առաջին շաբաթավերջին Միացյալ Թագավորությունը տոնեց Թագուհու ծննդյան տարեդարձ և գահակալման Պլատինե Հոբելյան, ինչ նշանակում է, որ նա 70 տարի ծառայել է իր ժողովրդին որպես Թագուհի կամ Միապետ։ Նա Բրիտանիայի ամենաերկար գահակալած Միապետն է, և այդ արդիվ մի շարք միջոցառումներ կազմակերպեցին Միացյալ Թագավորությունում։ Մեծ համերգ, փառատոն, մարտիկ, խնջույքներ կազմակերպեցին փողոցներում, և դա իրոք հիանալի պահ էր, երբ ողջ ազգը միավորվեց տոնելու տարեդարձը։ Մենք տարեդարձը նշեցինք նաև այստեղ Երևանում կազմակերպելով Թագուհու ծննդյան երեկույթ, որի ընթացքում հյուրընկալեցինք մեր բարեկամներին Հայաստանի կառավարությունից, ազգային ժողովից, գործարար կառույցներից և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներից։ Այդ միջոցառումը ցույց տվեց, թե ինչ մեծ կարևորություն ունի Թագուհի Եղիսաբեթ II-ը մեզ համար։ Որքան հիշում եմ, դուք Թագուհուն բնորոշել եք որպես օրինակելի Մեծ Բրիտանիայի քաղաքացիների համար։ Ինչեր կառանձնացնեիք։ Կարծում եմ, նա հիանալի օրինակ է ծառայում իր դերին ու հանձնառություններին նվիրվածության առումով։ Նա իսկապես օրինակելի ղեկավար է իր բոլոր քաղաքացիների համար, ինչպես Միացյալ Թագավորությունում, այնպես էլ Բրիտանական Համագործակցության երկրներում։ Նա այդ բոլոր երկրների Թագուհին է։ Իր գահակալման ողջ ընթացքում նա ցուցադրել է մեծ արժանապատվություն, հետևողականություն և հիանալի օրինակ, թե ինչպես առաջնորդել երկիրը, թե լավ, թե վատ ժամանակ։ Ինչպես գիտեք, մենք ունեցել ենք նաև դժվար ժամանակահատվածներ, ինչպիսիք են համավարակը, ռեցեսիաները, ահաբեկչական գործողությունները, հակամարտությունները, սակայն ունեցել ենք նաև դրական պահեր, օրինակ Օլիմպիադան Լոնդոնում, անցյալ դարվա կլիմայի փոփոխության համաժողովը և այլն։ Այսպիսով նա իսկապես կարևոր գործիչ է մեզ համար, կարծում եմ կարևոր է ընդգծել, որ նա նաև կնոջ օրինակելի կերպար է։ Խոսելով կանանց մասին, ուրախ եմ նշել, որ Հայաստանում Բրիտանական դեսպանատ Տունը աջակցել է կանանց որպես օրինակելի դերային մոդելներ, որոնք ներգրաված են կառավարությունում, գործարար ոլորտում, քաղաքացիական հասարակության կառույցներում, քաղաքականության մեջ, մարդու իրավունքների, կլիմայի փոփոխության, պաշտպանության, խաղաղության և այլ ոլորտներում։ Այս ծրագրերի միջոցով մենք շատ հզոր ուղերձ ենք խաղում այն մասին, որ կանայք կարող են մեծ դեր կատարել իրենց երկրների զարգացման գործում, ինչպես Միացյալ Թագավորությունում, այդպես էլ Հայաստանում։ Այս տարի Միացյալ Թագավորությունն ու Հայաստանը նշում են հայ-բրիտանական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը։ Ինչպես եք դուք գնահատում այդ հարաբերությունների հաջողությունը։ Կարծում եմ, իրոք շատ արդյունավետ համագործակցություն է եղել Հայաստանի անկախության ողջ ժամանակահատվածում։ Բրիտանիան առաջին երկրներից էր, որը ճանաչեց Հայաստանի անկախությունը խորհրդային միության ավարտից հետո։
Այդուհանդերձ Միացյալ Թագավորությունը Հայաստանի հետ գործակցել է նաև մինչ այդ, և դրա ամենաակնառու օրինակը մեր այն ժամանակվա վարչապետ Մարգրետ Թետչերի այցներ Գյումրի 1988-ի ահավոր երկրաշարժից հետո, երբ նա իր հետ բերեց Միացյալ Թագավորության օգնությունն ու աջակցությունը այդ անչափ դժվար պահին։ Ուստի կարևոր է նկատի ունենալ, որ Հայաստանի հետ Միացյալ Թագավորության հարաբերությունների պատմությունը ավելի երկար ժամանակահատված է ներառում, քան անկախության 30 տարիներն են։ Եվ բացի կառավարությունների միջև հարաբերություններից, մենք շատ խորը շփումներ ունենք նաև այլ ոլորտներում, օրինակ կրթության ոլորտում, քանի որ բազմաթիվ հայ ուսանողներ կրթություն են ստացել Բրիտանիայում և վերադարձել են Հայաստան։ Առևտրի ոլորտում Բրիտանիայում գործում են բազմաթիվ հայկական բիզնես ընկերություններ, որոնք գործարար և ներդրումային կապեր ունեն բրիտանական ընկերությունների հետ։ Նաև շատ խորն են մեր մշակութային կապերը, բրիտանացի շատ մշակութային գործիչներ են եկել Հայաստան, ինչպես նաև հայ գործիչներն են մշակութային ներդրում ունեցել Միացյալ Թագավորությունում։ Այսպիսով մեր հարաբերությունները բավականին լայն շրջանակ են ներառում։ Միացյալ Թագավորությունն ու Հայաստանը համագործակցում են շատ ոլորտներում, որոնք են փոխշահավետ նախագծերը, որոնք իրականացվում են պաշտպանության, տնտեսության, կրթության, մշակույթի և այլ ոլորտներում։ Well, we support Armenia very much in terms of deepening its democratic foundations. Մենք Հայաստանին աջակցություն ենք ցուցաբերում իր ժողովրդավարական հիմքերը ավելի խորացնելու և թափանցիկության ապահովումն ու կոռուպցիայի դեմ պայքարը պետության ամրապնդման գործընթացի անբաժան մասը դարձնելու համար։ Մենք աջակցում ենք նաև ձեռնարկատերերին, մասնավորապես կանանց և ստեղծարար արդյունաբերության մեջ աշխատողներին, օգնելով նրանց հաջողությունների հասնել իրենց բիզնեսում։ Հայաստանի հետ աշխատել ենք նաև այնպիսի ոլորտներում, ինչպիսիք են կլիմայի փոփոխության դիմագրավումը, համավարակի դեմ պայքարը, պատվաստումները։ Մեր ամենակարևոր նախաձեռնություններից էր 2020 թվականի պատերազմից հետո ՄԱԿ-ի զարգացման ծրագրի և ՅՈՒՆԵՍԿՕ-ի միջոցով Սյունիքի Վայոց ձորի և Գեղարքունիքի մարզերի սահմանամերձ համայնքներին ցուցաբերված տնտեսական և սոցիալ-հոգեբանական աջակցության ծրագիրը, որը շատ բարձր է գնահատվել։ Աշխատել ենք նաև Հայաստանի կրթության նախարարության հետ, աջակցություն ցուցաբերել կրթական համակարգին, բոլոր մարզերում մի շարք դպրոցների օգնելով հիմնել կրթական կենտրոններ, որտեղ խթանվում են անգլերեն լեզուն ու մշակույթը։ Պաշտպանության ոլորտում աջակցել ենք Հայաստանի զինված ուժերին, օրինակ խթանելով անգլերենի, ինչպես նաև առաջնորդության հմտությունների զարգացումը։ Այս ամենի միջոցով մենք աջակցում ենք Հայաստանին որպես պետություն լինելու ավելի բարեկեցիկ ու դիմակայուն, ինչը իսկապես կարևոր է։ Ինչ կասեք ապագա ծրագրերի մասին։ Well, I think this is going to be a continuation. Կարծում եմ նշվածները կշարունակեն հանդիսանալ մեր համագործակցության ոլորտները, աջակցել Հայաստանին խորացնել իր ժողովրդավարությունը, զարգացնել տնտեսությունը և հավատարիմ մնալ կլիմայի փոփոխության դեմ պայքարի իր հանձնարություններին, աջակցել կանանց քաղաքացիական հասարակությանը, խթանել թափանցիկությունը ու լրատվամիջոցների ազատությունը։ Այս ամենը շատ կարևոր է, և ես վստահ եմ, որ մենք կշարունակենք այդ ամենը։ Պարոն Գալագեր, դուք Հայաստանում եք 1 տարի, ասեք խնդրում եմ, ինչ եք բացահայտել ոչ որպես դիվանագետ, այլ որպես անհատ Ջոն Գալագեր։ I've had a really positive experience in my first year. Ես շատ դերական փորձառություն եմ ունեցել այստեղ իմ կեցության առաջին տարվա ընթացքում։ Այն հիանալի էր, թե իմ, թե իմ ընտանիքի համար։ Մեզ շատ ջերմորեն ընդունել են, շատ լավ ընկերներ ենք ձեռք բերել, հնարավորություն ենք ունեցել տարբեր վայրեր այցելել Հայաստանում և տեսնել, որ Հայաստանը շատ բան կարող է առաջարկել իր այցելուներին։ Երկիրը մեծ չէ, սակայն իսկապես հիացնող շատ բաներ կան այստեղ, օրինակ հարուստ մշակույթը, պատմությունը, խոհանոցը, երաժշտությունը, ճարտարապետությունը, շատ բան կա վայելելու, և ես հույս ունեմ, որ Հայաստանը կկարողանա ավելի շատ այցելուների և զբոսաշրջիկների գրավել, որպեսզի շատ ավելի շատ մարդիկ գիտենան, թե Հայաստանը ինչեր կարող է առաջարկել իրենց, ինչ կարող են նրանք վայելել Հայաստանում, և որ Հայաստանը կարող է ողջ աշխարհից շատ ավելի շատ հյուրեր ընդունել։ So I remember the words of George Byron. Ես հիշեցի Ջոն Բայրոնի խոսքերը, թե հայերենը Աստծո հետ խոսելու լեզուն է։ Դուք ինչ կմատնանշեիք Հայաստանի վերաբերյալ։
Well, it's interesting you raised Lord Byron because he's Հետաքրքիր է, որ դուք Lord Byron-ի մասին նշեցիք, քանի որ նա շատ ծերտ կապեր ուներ Հայաստանի հետ։ Ես գիտեմ, որ նրա անվան հողոց եւ արվեստի գրադարան կա Երևանում, ինչպես նաեւ դպրոց Գյումրիում։ Ես այցելել եմ Lord Byron-ի անվան դպրոցը, այստեղ գտնվելուս առաջին ամիսների ընթացքում եւ տեսել, որ շատ մեծ է գնահատանքը։ Գիտեմ, որ Byron-ը նաեւ ասել է, որ Հայաստանը հրաշքներով լի երկիր է։ Կարծում եմ այդ խոսքերում մեծ իմաստություն կա եւ ինչպես արդեն ասաց հույս ունեմ, որ ավելի շատ մարդիկ կկարողանան հնարավորություն ունենալ գալ Հայաստան, հայտնաբերել այն բոլոր հրաշալիքները, որ կան Հայաստանում։ Ակնկալում եմ, որ այստեղ իմ պաշտոնավարման ընթացքում ես նույնպես կկարողանամ ավելի շատ շրջագայել, տեսնել Հայաստանն ու ավելի շատ գիտելիքներ ձեռք բերել այս երկրի մասին։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Գալագեր։ Եթերում հեռանկարն էր իմ զրուցակիցը, այսօր Հայաստանում Մեծ Բրիտանիայի և Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերն էր։ Շանտ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։